Նախ ուզում եմ ամբողջ սրտով մաղթել, որպեսզի ձեր ընտանիքներում բարի եւ խաղաղ չար տարվա փակում, բարի տարվա բացում ունենաք։ Մեր երկրից չարիքը վերանա, մերժվի մեկը, ցրվի մառախուղը եւ թագավորի մեր Տիրոջ ամենակալ ձեռքը։ Նաեւ ուզում եմ առիթից օգտվելով բոլորիդ ասել Սուրբ Ծննդյան մաղթանքներն ու շնորհավորանքները մեր Տեր Հիսուս Քրիստոսի, մեր խաղաղության թագավորի եւ հաղթանակի թագավորի։ Սուրբ Ծնունդը մեր դիմացը, ձեր երեխաներին, զավակներին, բոլորին թող Աստծո շնորհները առատապես հեղվեն եւ նաեւ մենք մուտք գործենք մեր հաղթանակների, իր Սուրբ Ծննդյան առաջնորդությամբ մեր հաղթանակների ընթացքի մեջ եւ մեր երկրին լինի չարիքի, ինչպես ասացի, հեռացում, բարիքի թագավորում եւ մեր կյանքը դառնա Աստծո կյանք, մեր կյանքը դառնա հաղթանակների կյանք։ Եվ ես ինչպես միշտ ասել եմ, մեր երազները, իղձերը ավելի մեծ են, քան մեր ժամանակավոր կյանքի օրերը։ Եվ թող Աստված օրհնի մեր երկիրը, մեր Սուրբ Եկեղեցին, ձեզ բոլորին, ձեր ընտանիքներին։ Եվ նաև միշտ հիշեք, որ հաղթանակը այլընտրանք չունի։ Սրբազան! Սրբազան!